Բայց խնդրում եմ, վախը, կասկածը, հուսալքությունը չեն կարող թողնել, որ կործանի մեզ։ Եթե դուք մտածում եք, որ ձեր ձայնը նշանակություն չունի, որ բոլորը նույնն են, խնդրում եմ, մի պահ կանգ առեք ու ինքներդ ձեզ հարց տվեք, ինչու են միլիարդներ ծախսում, որպեսզի դուք այդպես մտածեք, եթե դա է իրականությունը։ Ոչ, բոլորը նույնը չեն, չի կարող հայրենիք հանձնողը եւ հայրենիք կառուցողը նույնը լինել։ Չի կարող նույնը լինել ինքնության դեմ պայքարողը եւ այդ ինքնության համար նահատակվելուն պատրաստ եղողը։ Ուստի, սիրելի հայրենակիցներ, իրենք շատ լավ գիտեն, որ ոչ թե ձեր ձայնը ոչինչ չի որոշում, այլ հենց ձեր ձայնն է ամեն ինչ որոշում։ Դրա համար մի վախեցեք, մի վախեցեք, մի վախեցեք հատկապես ամենավախկոտներից։